Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Այսօրվա մեր թեման է հրաժեշտ Այբենարանին բանաստեղծությունը։ Շատ գեղեցիկ բանաստեղծություն է նվիրված Այբենարանին, նվիրված այն տոնին, որը մենք պետք է կատարենք իհարկե տարերը անցնելուց հետո, միջոցառումը, որի խոսքերը դուք բոլորը ցովորել եք եւ փորձերի ժամանակ էլ կատարում էիք, ներկայացնում էիք։ Հիմա ես կկարդամ բանաստեղծությունը, հետո կսկսեմ բացատրել մանրամասը, որ ավելի հասկանաք լավ։ Հրաժեշտ Այբենարանին։ Իմ սիրելի Այբենարան, ամենաթանկ իմ գանձարան, այսօր տոն է, ուրախ հանդես, հրաժեշտ ենք տալիս մենք քեզ։ Արդեն գիտենք կարդալ, գրել, զենքեր ունենք, հայոց գրեր, ամենամեծ տոնն է այսօր, տոնների մեջ մեր հին ու նոր։ Բաժանվում ենք, բայց ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք։ Չէ՞ որ ամեն գիրք կարդալիս, նրա միջից կժպտաս ինձ։ Հիմա անցնեմ բացատրելուն։ Նախ, մինչև բացատրելը նայեք, սա բանաստեղծություն է, որը գրված է քառյակներով։ Քառյակ նշանակում է 4, 4 տող, 1, 2, 3, 4, 4-ական տողերով գրված է քառյակներ, ունենք 1, 2, 3 քառյակ։ Սկսվում են առաջին տողերը, տեսեք, բոլորը մեծատառերով։ Վերջում, յուրաքանչյուր քարյակի վերջում դրվել է վերջակետ։ Արտագրելու ժամանակ, երբ որ մենք արտագրում ենք բանաստեղծությունը, նույն ձև, ինչպես գրքի մեջ է, ինչպես տպագրված է, այնպես էլ մենք ենք արտագրում։ Առաջին բառերը պետք է գրենք մեծատառ, տողը թեկուզ մեզ մոտ տեղ լինի, մենք չենք շարունակելու, մենք տակի տողից մեծատառերով գրում ենք, ինչպես այստեղ է դրված։ Սա կհիշեք։ Իմ սիրելի Այբենարան, ամենաթանկ իմ գանձարան։ Ինչու է ամենաթանկ գանձարան Այբենարանը, որովհետև Այբենարանի շնորհիվ մենք սովորեցինք գրել, կարդալ, սովորեցինք հայոց այբուբենը, տառերը։ Այսօր տոն է, ուրախ հանդես, հրաժեշտ ենք տալիս մենք քեզ։ Ինչու ենք հրաժեշտ տալիս, որովհետև արդեն մենք գիրքն ավարտել ենք, տառերն անցել ենք, հաջորդիվ արդեն կգա Մայրենի գիրքը, որով կշարունակենք մեր ընթերցանություն, այնտեղ էլ չկան տարեր, մեկ առ մեկ տարերի էջեր, կլինեն արդեն պատմություններ, հեքիաթներ, բանաստեղծություններ, իսկ այս մյուս գրքի մեջ մանրամասն ձեզ սովորեցնում ենք տարերը։ Արդեն գիտենք կարդալ, գրել, զենքեր ունենք, հայոց գրեր, կարդալ, գրելը գիտենք, զենքեր ունենք, չի նշանակում, որ մենք այս գիրքը սովորեցինք ու ունեցանք հրացան կամ նռնակ կամ տանք։ Չէ, այստեղ զենքեր ունենք փոխաբերական իմաստով, հայոց գրերն են մեր զենքերը, այսինքն հայկական գիրը, հայերեն սովորելը դա մեր զենքն է, մեր ունեցած հարստությունն է, որի միջոցով մենք կարող ենք անվերջ կարդալ եւ զարգացնել մեզ։ Ամենամեծ տոնն է այսօր տոների մեջ մեր հին ու նոր։ Կունենանք շատ տոներ, եւ պարտեզում եք միջոցառումներ արել, եւ դպրոցում շատ միջոցառումներ ու հանդեսներ կունենանք, բայց ամենագլխավորը եւ ամենակարևորը հրաժեշտ Այբենարանին միջոցառումն է, որով տարաճանաչ եք դառնում։ Բաժանվում ենք, բայց ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք։ Գիրքը մեզանից բաժանվում է, մենք առանձնանում ենք, մենք գիրքը մեզ հետ չենք փոխադրելու յուրաքանչյուր դասարան, չէ՞, գիրքը կթողնենք արդեն մեր փոքրիկ քույրիկ եղբայրներին կամ կկրկնենք, բայց ունեցած գիտելիքը մենք մեզ հետ ամեն ուր կտանենք։ Իմացած, սովորած տառերը մենք ամեն տեղ կօգտագործենք։ Չէ՞ որ ամեն գիրք կարդալիս, նրա միջից կժպտաս ինձ։ Այսինքն յուրաքանչյուր հայերեն գիրք, երբ որ մենք կարդում ենք, մենք կարդում ենք մեր իմացած տառերով, եւ այդ տառերը միշտ մեզ հետ են։ Այստեղ հրաժեշտ Այբենարանին բանաստեղծությունը վարժ կսովորեք կարդալ։ Այսօր նաև ես ուզում եմ մի փոքր վարժություններ, հա, բացատրել ձեզ, սկսենք հնչյուն և տառ։ Հիմա նայեք, մարդու շրջապատում հնչում են բազմաթիվ ձայներ։ Քամին սուլում է, ամպրոպը որոտում է, չորացած տերևները ոտքերի տակ խշխշում են, թրջունները ծլվլում են, գետակը խոխոճում է, դրանք բնության ձայներն են, որոնք հնչում են անտառում, փողոցում, երկնքում, ու էլի շատ ձայներ, որոնք մենք լսում ենք անընդհատ։ Կա նաև այլ հնչյուններ, դրանք մեր խոսքի հնչյուններն են, որոնցից էլ կազմված են մեր արտասանած բառերը։
Տեսեք, հիմա դուք իմ խոսքն եք լսում։ Դուք լսում եք, թե ես ինչպես եմ խոսում եւ ինչպես եմ ինչ-որ բան ձեզ ներկայացնում։ Ես չեմ գրում, ես խոսում եմ, արտասանում եմ։ Հիշիր, տեսեք, այստեղ ունենք կանոն։ Հնչյունները մենք արտասանում ենք ու լսում։ Հիշում եք երգը հնչյունի։ Ես հնչյուն եմ, հնչում եմ, օդում ապրում շնչում եմ, հենց գրեցիր տարեմ ես, գիրեմ արդեն բարետես։ Հիշում եք, երբ որ օդում էր հնչյունը, երբ որ գրեցինք տարի դառնում։ Այստեղ ունենք հետաքրքիր առաջադրանք, արտասանիրային հնչյունները, որոնք արտաբերում է կատուն, շունը, գորտը, օձը, խաղաղը։ Ինչ ձայն է հանում կատուն, շունը, սա կգրեք։ Համապատասխան տառերի օգնությամբ ներկայացրու այդ ձայները, հնչյունները։ Սա կփորձեք կատարել։ Մարդու արտասանած հնչյունները, կենթանիների բնության ձայները կարելի է պատկերել։ Այդ պատկերները տառերն են, այսինքն մենք այդ հնչյունը վերածում ենք գրի, որպեսզի նաև ոչ միայն լսենք, այլ տեսնենք։ Հիշիր, տառերը մենք գրում ենք ու տեսնում, կարդում ենք։ Երկրորդ առաջադրանքը տեսեք, գրիր այնպիսի բառեր, որոնք կազմված են 2 տառից, 3 տառից, 4 տառից։ Դուք հերթով շարքով կգրեք։ Հաջորդը կարդա, որոշիր, որ հնչյուններն օգնեցին կաչաղակին երգել։ Չա, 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 կաչա, չա, ղակ, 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 կաչա, ղակ, թր։ Գտնում եք այն հնչյունները, որոնց միջոցով կաչաղակը իր երգը երգեց։ Հասկացանք այսքանը։ Տեսնենք, եթե երրորդ առաջադրանքը շարունակություն չունի, ահա, այսպիսով մեր այսօրվա թեման լրացուցիչ, որը դուք պետք է կատարեք, հնչյուն և տառ։ Կանոնները կհիշեք, իհարկե դուք սա գիտեք արդեն, կվերհիշեք, առաջադրանքներն էլ կփորձեք կատարել, որպեսզի ես ստուգեմ։ Ձեզ հաջողություն։